Դեկտեմբերի 4-ի 3:00-ին ժամը 21:10-ին օպերատիվ կառավարման կենտրոնից հոստիկանության հarapկիրի բաժին հաղորդում ստացվեց։ 102-ը հազանգած քինը, որը Երևանի Ավետիսյան փողոցի բնակիչ է, հայտնել էր, որ ворթուն դանակահարել են։ Օպերատիվ խումբը բաժնից Ավետիսյան փողոց մեկնեց դուժողի տուն։ 36-րդ միաթղամարտուն շտապօգնության խումբը տեղափոխել էր Հայոց բժշկական կենտրոն, նրա բնակարանում ու Շենքի Շկամուտկու Մարիան հետ կեր կային։ Նախ պարզվեց, որ դեպքը տան ունեցել։ Տղամարդը դանակահարված վիճակում հասել էր տուն։ Մայրը տեսնելով առնաքանող տղային անմիջապես ահազանգել էր 103 եւ 102։ Հիվանդանոց մտնած ոստիկանները չկարողացան զրուցել դուժողի հետ։ Նաբժիշկների հսկողության տակ էր, ստացել էր մի քանի վնասվածք այծ թվում պարանոցի շրջանում։ Արաբկիրի քրիական հետախույզների տարածքում ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում բարձացին ոչ միայն դեպքի հանգամանքները, այլև հայտնաբերեցին դեպքի վայրը։ Միջադեպը տեղի էր ունեցել վաղ Արշան փողոցի թիվ 12 հասցեի մոտ շուտով հայտնի դարձավ նաև մասնակիցների շրջանակը։ Դujոխ տղամարդու եւ նույն թղամասի բնակիցներից մեկի միջև կենցաղային առիթով վեճեր սկսվել։ Այդ ընթացքում էլ նա ստացել էր դանակի մի քանի հարված։ Գaskatsvogi 36-ամյա տղամարդ էր Ավետիսյան փողոցի բնակիչ։ Նրան հայտնաբերելու միջոցառումներին զուգահեռ արաբգիրի ոստիկանները նաև բացահդրական աշխատանք տարան, որը արդյունք տվեց։ Գեզգիշեին մոտ գaskatsvogi եկավ բաժին, ապա ոստիկանությունից ներգրաց ինչական բաժին, որտեղ դեպքի արդիվ քրեական գործը հարուցվել սپانության փորձի հատկանիշներով։ 36-րդ ամյա տղամարդը ձերբակալվել է։ Հարուցված քրեական գործի նախաքննությունն ու հանցագործության գործիքը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են։ Ծանոթում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարորության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրով